Աջամանակերով ծն চতুর্থապետը լսեց Հիսուսի համբավի մասին։ Պետք է նախ կննել, թե ինչու Ավետարանի Ժողովանես մկրտին վերաբերող բաները ավելի շուտ չpatմեց, այլ պատմում է այժմ, երբ տարածվել է Հիսուսի համբավը։ Պետք է գիտենալ, որ Ավետարանիչների խոսքերը ամբողջությամբ Քրիստոսի մասին էին, եւ մի ուրիշ բան ավելի արժեքավոր չէին համարում, որ պատմեն։ Եվ եթե ինչ որ պատճառով հիշում է մեկի, միևնույն է խոսքի նպատակը դարձյալ Քրիստոսներ այդպիսել այժմ Հովանեսի հետ կատարվածները ոչ ալբանի համար է ավետարանի չհիշատակում եթե ոչ կամ անելով քրիստոսի մասին հայտնել ուստի եւ ասում է այդ ժամանակ հենց այնպես չէ որ նշում է ժամանակը այլ որเปզի հասկանաս այդ իշխանի հպարտությունն ու ծողությունը որ ավելի առաջ չկամեցավ նրա մասին լսել այլ երկար ժամանակից հետո որովհետեւ այդ պիսին են իշխանները իրենց հឫտությամ տարված Ուշ엔 տեղեկանում հարգավոր բաների մասին, խիստ անփույթ գտնվելու պատճառով։ Հերովդես չորրորդը էլ էսաց ասում է։ Սայն Սա հերովդեսը չէ որ բետխեմիի մանուկներին կոտորեց, այլ նրա ворթին։ Այն հերովդես ասկալոնացի Անտիպատրոսի ворթին էր։ Օհրեական իշխանությունների վերածումից հետո ըստ Հակոբի մարգարեության հեթանոսներից առաջինն էր, որ այդ ազգի վրա թակավարեց, եւ այդ ժամանակ ծնվեց Քրիստոսը։ Այթերովտեսը 4 կին առավ եւ 4-րդ կնոջից ունեցավ այս հերովտեսին՝ Ոսրայեղբայր Ֆիլիպոսին։ Ոմանկ ասում են, թե այս աճարով է ավետարանիչը նրան 4-րդը պետք կոչում։ Բայց մենք ստուգապես կնեցինք եւ իմացանք, որ առաջին հերովտես ունեցավ 4-րդի՝ Արքեղայոսին, Լուսինիասին, Հերովտեսին եւ Ֆիլիպոսին։ Եվ իր վախճանից հետո իշխանությունը բաժանեց իր 4-րդիների միջեւ։ Արքեղայոսին կարկեց Հրիաստանի թագավոր։ Սրավաղջանից հետո սրատեղը գ라վես πονտացի պիղատոսը։ Երկրորդ բաժնին աբելենացիների կողմերին դիտեց լուսինասը, երրորդին՝ իտուրացիների եւ տրակոնացիների երկրին ֆիլիպոսը, եւ չորրորդին՝ գալիլեացիների գավարիներով դەسը։ Ոստի ղոկասը եւսրանց չորրտափեթը գոճում, որովհետեւ յուրաքանչյուրը դիտացավ ու իշխեց 4 մասերից մեկին, ինչպես եւ ասում է մաթեոսը։ Հերօդես չորրտափեթը լսեց Հիսուսի համբարի մասին այսինքն Հիսուսի գործերի ու կյանքի համբավի։ Եվ ասաց իր цаրաներին՝ «Դա Հովանես մկրտիչն է, մերելների ցարություն է առել»։ Այդ պատճառով հրաշքներ են գործում նրա միջոցով։ Տես ինչպիսին է արաքինությունը, որ Հովանեսի ողջանից հետո էլ Հերոդեսը երկյուղու մերնրանից, եւ ողից հնարում ու խոսում նրա հարության մասին։ Ինչ պատճառով եւ չհամարձակվեց այս մասին ամենքին հայտնել։ Ինն միայն սեփական цаրաներին։ Սակայն Զազին вориն հատու կարծիք էր, որովհետև շատերը մեռելներից հարություն առան, բայց այդպեսի գործեր չարեցին։ Նույնիսկ Հովանեսը ինքը երբ ողջ էր։ Հոմանքելը ասում են, թե Հերովդեսի այս խոսքի պատճառը Պարտենկոտությունն ու Երկիօնն էին, որովհետև ամնիտների հոգին այդպեսինն էր։ Մտքիի վանդություներին կասկածել են խառնում, քանի որ թեպետ նրա ցարաները չէին համաձայնում, որ Հովանեսն է։ Սակայն Հերովդեսը ասաց խրոխտալով ու կորալով՝ բայց մանավանդ երկյուղելով ասում է թե ում ո՞ր ես սpanեցի նահարություն արավ մռելերի միջից նաև ինչպես ղոգասն է ասում ժողովրդի մի մասը համարում էր թե քրիստոսը յեգյանը մի մասն էլ յերեմյան ուրիշներն էլ ասում են թե նախքի մարկարեներից մեկն է հարություն արել սայլ իբրե բոլորից իմաստուն ասում է թե հովանեսն այդ պատճառով էլ հրաժքներ են գործվում նրա միջոցով parzə որ հավատացյալները մեջել են գործվում որովհետև ով ունի նրան կտրվի եւ կավելացվի իսկ անհավատների մեջ թեպետ օճրադերի դեր հրաշքներ չի կարողանու գործել հերով դեսը բորնեց հովանեսին կապեց նրան ու դրեց բանտում հերով դիատայի իր իղբար ֆիլիպոսի կնոջ բաժարով հոգու ինչպիսի հեզություն ունի այս ավետարանից որ թե պետի փրեվ թշնամուջի ամբաստանում հերով դեսին այլ որպես պատմություն արձանագրում բայց այնուամենայնիվ գրեթե 2 3 չարի քենը նրան վերագրում նախ որ հերոդես այնպիսի մարդուն չվախեցավ բռնել ապա որ շղթայակապ արեց ու սրանով չբավականացավ այլ նաև բան դրեց եւ սարեց սա մի լգտիկն ոճ համար այդ писին է ճարությունը երբ դեր նպատակին չի ասել նրա դաժանությունը չի հաշվացվում ինչպես եւ հրեաներին իսկ երբերով դեսը նպատակին հասավ ապա զղջաց որ դրանից առաջ Հովանեսին շղթայակապը արել սپانել եւ հետո ասաց Հովանեսն է դ այդ պատճառով են հراշներ գործվում նրա միջոցով Հերով դիադայի իր ղպայր Ֆիլիպոսի կնոջ պատառով, որով հետեւ այդ կնոջը առնելով հերով տեսը, նրա հետ նաև նրա երկիրը գրավեց։ Ոստի եւ հանդիմանվում էր Արթարի կողմից, ինչպես ասում է Ավետարանիչը, որով հետեւ Հովանես ասում էր նրան վայելչը, որտո նրան ունենաս։ Ինչու ոչ թե կնոջն է հանդիմանում, այլ Ամոսն, որով հետեւ Ամոսինը կնոջից ուժ եղեր եւ բռնութամ էր շարժում նաև թեև մոսեսի օրենքը ցեղադրում է, որ աղջանված անզավակ իղբոր կնոջը արնեին, սակայն հովանես անդիմանում է հերովտեսին, որովհետև վերջինիս իղբայրը ողջ էր, կամэлซավակ ուներ։ Այլև ասում է վայերջը, որ դու նրան ունենաս, որովհետև թակավորը երկրի համար ասես կանոն ու սահմանում լինի։ Եվ նրա օրինակին են ամենք հետևում։ Իսկ դու այդ անօրինությունը գործելով ամենքին շեղում ես, որով ոչ մի են քեզ համար ես դատի ենթարկվելու ալև անորինությանդ ենթարկվածներին։ Հերովդեսը կամենու մեր սپانել նրան, բայց վախենում է ժողովրդից, որովհետև նրա մարգարե էին համարում։ Խիստ հանդուկներ ու չարադե, որովհետև մտածում էր սپانել մկրչին այն հանդիմանության համար, որ նահեզությամբ եւ մեղմությամբ հրատելով էր անում։ Ոչ թե իր, այլ նրա օկուտի համար, բայց վախենում է ժողովրդից։ Ոչ աստծոց, ով վրեժ խնդիր էր արթարների արիան համար, այլ ժողովրդից որովհետև այդ քիսիները միշտ ագնarrության վෙන්վարվում եւ մարդկանց անձը Աստծո անձից կերակույն համարում։ Ինչպես որ հрьяները ոչ որենքից պատկառեցին ոչելածոց, որเปզի չսpanային Հիսուսին, այլ ժողովրդից։ Որովհետև նրան մարկարե էին համարում։ Իրավի մարկարե ոչ մի է մկրտության պատճառով, այլ ե մարկարեին հատուկ ճշմարտախոսության։ Քազի թեպեթ հրաշքներ չգործեց Հովանեսը, բայց այն ամենը որ ասաց, ճշմարիտ ասաց։ Ինչ պատճառով էր պատիվ ունեն ժողովրդի աչքում եւ երբ էր ով դեսի ծննդյան տոններն աշխու։ Հերով դիադայի դուստրը բարձ բազմության առաջ եւ հերով դեսը հավանեց։ Հնում սովորություն ունեին իրենց ծննդյան օրը պատվել։ Այդպես էլ սավարվեց, բայց հրա խնճույկը բազում անօրինություններով ու դիվային པարով ուղեկցվեց, որով հետեւ հերով դեսը խորամանկ մտկով կազմակերպեց այն։ Քանի որ ժողովրդից վախենում էր, Հովանեսին առանց պատճառի սփանելու։ Ան արմտած է որ Հերոդիադայի դուստրը բարի ինքնել հավանի երթում դա եւ Սպանի Հովանեսին։ Բայց դու տես թե որքան ճարիկներ միաթեղվեցին, նախ որ աղջիկը բարեց եւ դա հաճելի եղավ Հերոդեսին, ինչ վայել էր զզվել դրանից։ Երկրորդ, որ իր անորեն գործի դիմաց աղջիկի բրևարձատրությունը պարգեւ խնդրեց Մարկարեի մահը այդ անորեն սپانությունը։ Երրորդ, որ հանդիսատեսները եւս ան միտեին։ Չորրորդ Քարախիջանկի տերը բոլորից ավելի ճարեր։ 5-րդ ժամը ուշեր, վայրն ու པարը լկտի, եւ 6-րդ ճարիք էր Պորնիկե լարփությունը, որ փոխարեն անորեն հարսանիքի եւ մոր նախատինքի պատճառով թակնվեր, հանդիստ զրտոփարում էր։ Եւ փոխարեն սենյակից դուրս չգար, բազմության առաջ անարագիպես չեմում էր։ Ոստի եւ երթամամ խոստացավ տալ նրան ինչ էլ խնդրի։ Մարկոսը ասում է՝ երթвец նրան տալ մինչև իր թակավորության կեսը։ Քանի որ Հերովդեսը շատ խելագար ու անմիտ էր, երկու ճանապարհ գործեց։ Մեկը, որ մի լկտի աչք կա դարձրեց անորեն པարքևի դեր, եւ երկրորդ, որ իրեն երթման տակ դրեց։ Բայց ինչպես ասացի, խորամանկության բարեց տա։ Այլապես եթե աչքի կնրա աչքերը փորել պահանջեր, կամ նրա աւորթում ահվամ մատնել, Հերովդեսը նոման པարքև կդար հոժարությամբ ոչ բնավ։ Սրանից երևում է, որ գիտակ ցաբար որովհետև ասում է թե աղջիկը իր մորից էր ղրատվել ուստի բարձ է որ նրա մայրն էլ իր սիրեկանից ᱥա նրա համար է ասում որ ոչ ոք չասի թե ինչ մեղք ուներ հերով դեսը չէ որ երթվել էր բայց երթումն էլ չեղյալ պիտի համարեր եթե խոտորումը կամավոր եղած չլիներ եւ նա մորից նախապես ղրատված լինելով ասաց տուրին ձեստեղս կուտերի վրա հովանես մկրճիկ լուխը այստեղ ավետարանի ճորպես այդ անորեն գործի աղջկալրփության եւ անորեն իշխանի հմարութիւն պատճառ ու կազմակերպիչ է նշում հերոդիադային սակայն ճարութիւմ մօրից բակած չի երևում նաեւ դուստը որ ճար մտքի իրագործիչը դարձավ հովանեսին շնորակալ լինելու փոխարեն որովհետեւ նրա անարγκանքի վրեժ ներ խնդրու մարկարեն քանի որ ըստ օրենքի զավակները համար մեծ անարγκանք էր իրենց մայրերի ամուսնութুনা տակրերի հետ Իսկ ça նույնիսկ մասնակցում էր անորենությանը, որը գայտ ներկազմում, եւ այս սատանայական པարքեվը պահանջում։ Դուր ինձ ասում է այս տեղս կուտեգի վրա Հովանես մկրտչի գլուխը։ Տեսնում ես այդ հանդուկնին, ու անпадքարին, որին սատանան ամբողջովին կանել էր, որ չի ագնացում արկարիի պատիվը ցույց տալ եւ չի համաճում այն թաքցնել, այլ կամենում է որ ասես նվիրական խորտիկ, մկրտչի երանելի գլուխը զուտեղով մատոցեն իրեն։ Չհասած այստեղ բերել եւ սփանել դուր որովհետեւ ինքը աղջյանի ժամն էլ կասկածում էր եւ չեր կարող Հովանեսի համառձակությունը տանել ու նրա հանդիմանության ահավոր խոսքերին դիմանալ ուստի դուր ինձ նրա գլուխը ասում է որովհետեւ ցանկանում եմ այդ lesson լրաց տեսնել եւ չգիտեր ան միթը որ մարկարեի լարելով իր ճարություններ հույշ հրճակվելու այլ շտապում էր հանդիմանությունից ազատվել օտնահար լինել եւ ծաղրի ընդարկել թակավորը դրդմեց Բայց երթման եւ սեղանակիցների պատճառով հրամայեց տալ նրան նրա ուզածը։ Երբ ճարաճկով տեսավ կատարվածը տրդմեց։ Թեպետ հենց ինքն էր բantadարկել Հովանեսին, կամ էլ կեղծավորաբար տրդմեց, ինչպես ասվեց։ Կամ էլ arachnütün այն պիսին է, որ զարմանալի եւ կովեստի արժանի է Երևում նույնիսկ անարժանների մեջ։ Ինչ պատճառով էl հերով տես տրդմեց։ Բայց որเปզես տա խոս ու երթumnազանց չհամարվեր եւ իշխաններից არ համարանք չգրեր։ Արամայեց տալ Հովանեսի գլուխը ինչպես heptain իր դստերը սակայն heptain աստուն դվեց իսկ սա մի աղջիկա ինչը մեծ բանմտություն է որովհետև հարգեր վախենալ այս ցանար ճարագորձության պատճառով եւ ոչ թե սեղանակիցների առաջ սուրտ երթման եւ արթար արուն չթապել ու անօրեն սپانության վրա այդքան շատ վկաներջ կուտակել եւ մարդիկ ուղարկեց ու բանտում գլխատեց Հովանեսին Այն օրը, երբ խավար արգելարանից բրկվել ու դեպի Արարատներից նյութական լույսներ եկել։ Ինչի համար վայելել երկոհանալ աստծоնախախնամությունից, որով ինքը ազատ արцаկվեց եւ ազատ արцаկել բազմաթիվ ծերբակալվածների Հերոդեսը հակարակարեց, որով հետեւ Սատանան կապեց նրա թշվառ միտքը եւ նանորեն հրամանով հանդգնեց արթարարուն ཐապել։ Սա համար արժա ասել։ Ով հերոդես ինչ է սանում։ Ինչու էս արթար գլուխը տալիս մեղավոր գողին։ Սակայն ով հաղթեց Ադամին կողի միջոցով, որը ամուսնացավ նրա հետ, նույնն էլ հաղթեց երովտեսին դարձյալ կողի միջոցով, որը խառնակվեց նրա հետ, եւ նրա գլուխից կտեղով բերվեց ու տրվեց աղջկան, եւ վերջինը starav ir marmot։ Այն գլուխը, որը արժանի էր պատสักման եւ բարձրաձայն քարոզման, հաղթեցին ու բազմության առաջ բերեցին։ Բայց սա տեղի ունեցա, որպեսի աստուանօխակալությունն ու ներահամտությունը քարոզվեր, որովհետեւ համբերեց։ Եւ paylaşakner չορցակեց վերևից։ Խոշատելու 륵տի աչկեր նոհանդոգն երեսը եւ կենթանային արյելու բոլոր խնդույկավորներին։ Կամելգետինը չպատրվեց ամբողջապես կուլտալու ճշմարիտ քարոշཅի հակարակորտերին։ Եփսակելու արթարին ու մխիթարություն մատուցելու նրանց, ովքեր հետո իզուր չարչարվելու էին։ Աստված չարեց սա։ Ավելին հակարակ արեց, ինչպես երբ իրեն խաչանողների համար աղոթում էր։ Եվ դրվեց աղջկան ասում է Ավետարանիչը։ Դադապարտության պատճառը դրվեց հանդուգնորփին։ Այնիբրև ճրակ դրվեց կտեղի վրա եւ արվեց բոլորազկերի մեջ՝ հետագա ժամանակներում հայտարարակելով մարտհասպանների շնությունը։ Նաեւ եբրևակտիութիան բարքեց՝ դրվեց անապատի տատրակի մահը, ով ծնվեց հայտալով եւ աղջանվեց բարով։ Եվ նա տարավ ասում է Ավետարանիչը իր մոր մոտ։ Հովանեսի մահվան լուրը կամ գլուխը իբրև հերով դիադաի տոնը այրելի կրակ, որովհետև ոմանք ասում են, թե աղջիկն էլ այդպեսի մահվան փերացել կենքից, սառույցի միջոցով։ Սառույցի վրա པարելը ոդկա խրվելը մեջը, եւ սառույցը կտրել է նրա վիզը, որ պես fresh խնդրություն նրանից, եւ իխրատ բոլոր հանցագործների։ Նրա աշակերտները մտեցին վերսրի նրա մարմինն ու թաղեցին, եւ եկան պատմեցին Հիսուսին։ Հովանեսը կրտի չի իր կյանքով ուսուցանեց նրանց և ի միահվամ փանցնեց աշխարի ուսոց չին։ Բայց նախ աշակերտները եկան։ Պատվով վերծրի նրա մարմինն ու թաղեցին։ Եվ Հիսուսի հետ աստիճանաբար մտերմանալուց հետո կատարված դեպքը պատմեցին։ Ամենից շուգեցին ու նրա մոտ եկան։ Ես ատեղի ունեցա, որպես արդյունք այդ վշտի եւ դրանից առաջ Հիսուսի նրանց տրված պատասխանների։ Ինչով իրականացավ Հովանեսի մարկարեութիւնը։ Թե նա պիտի աճի Իսկ ես նվազé։ Երբ Հիսուսը լսեց այդ տեղից նա ո՞վ մենակ գնաց անապատեղ։ Ինչու Հովանեսի մասին լսելյուց առաջ չգնաց։ Թեպետ այդ մասին նախապես գիտեր։ Քանի որ կամենո մեր ամեն երկճշմարիտ ցույց տան իր բարգագործական տնորինությունը։ Ոստի երբ Հովանեսը մատնվեց ու սպանվեց, եւ երբ հրեաները լսեցին, որ շատերին է աշակերտ դարձնում, խույս տվեց։ Որովհետև շատ բան կամեն ու մեր մարդկորեն իրացցել։ Դեր ժամանակը չէր իր աստվածության փառքը բացահայտելու։ Գիտեր սատանայի հնարքները, որ ճանոմ էր նրա մարդեղության խորorthախապանել։ Ոստի աշակերտներին պատվիրում էր ոչ ոքի չասել, թե դե ինքնը Քրիստոսը, ինչեւ մարդկութի մերելների միջից հարություն առնի։ Ոստի գնաց ոչ թե ինչ որ քաղաք, այլ անապատեղ ասում է Ավետարանիչը։ Եւ նավը մտավ որպեսի ոչ ոչ թախանձեր նրա հետևից գնալ։ Իսկ այլաբանորեն Հովանեսի Մահվանից, այսինքն քարքարեններից բարվելուց հետո խոսքը գնաց Հետանոսների մոտ։ Ովքեր բարիկներից զուրկ անապատային եւ շատերին աշակեր դարձրեց իր մարմնին ավով։ Երբ ժողովուրդը լսեց այն քաղաքներից ոդկով գնաց հետևից, քանի որ բարվել էին նրա ցիրուն։ Ոդկով գնում էին նրա հետ։ Ոստինայով Հովանեսի Մահվանից չվախեցան որովհետև այն քրիսինն են գոտնսերը որ ամեն ինչի հաղթում են եւ ամեն դանդաղկոտություն հերուանում այս պատճառով էլ հաтуցումը հենց դեղում ստացան ինչպես պատմում է ավետարանիչը